Աջարի սպորտիսը դա ախոգազրդովի սակմետա դեպարտամետիմ սաչտա գադեմ զադեմիս կուրսեպս գանակցովս։ Կալիպիկացիս ամաղլեպիս միզնիտ պսաջովիս մսուրվոլ դամցղեպ ախոգազրդեպս սպեց Ախալգազրդոբի սակմետա դեպարտամետիս միր, ոտզտեղ խութիատասիլ արիտ պինանց տեպա։ Ես ալիամ նիշնոլովանի պրոգրամար, ամետ ու չվենց հեգիոն չտա զոգատատ կոյխանաշի արի սաչտա կվալիպիկացիս պրոբլեմ, անու ես պրոգրամը խելցուցքովս սաչտա կվալիպիկացիս ամաղլեված դա ախալի կոնդիգենիս գամոգույթիս Մի մետի է դա ռոգործ մեջվենելա մոմովալչի ես ախալգազտեմի ձալիան կակշտաբեշտին է աս տովեմ են։ Այս բավուշամի էխլաց սաջով են շեսապամիսատ աճարաշի մագրամ ունդա մագա դախվեցվա դրու ամիտով սաջիրով։ Չեմպիոնատ էպ չավատայերտը ութվոր խարիսխիանի թամաշերբի գամովիվա, դացուվ կարգատմոզադավի դաղուշոտ ութվորով նակլեր պշեստոմ էպստա ու իկնեպիտ ձալիան կարգի պսաջեմի, իմիսատուսով իմսաջոց ձալիան կարգի թամաշերբի։